Ինչ կարող լինել այնպես, որ դու 20 տարի հույս տաս, ᱥե հույսես ցտալ, պետք է արթարացնես այդ հույսը։ Սա ամենա մեծ ցախողումն է։ Երբ որ ամբողջ հայ ժողովրդին ներշնչվելը որ գիտեք ինչ, մենք պետք է հրաժարվենք մեր բոլոր իրավունքներից։ Մենք պետք է հրաժարվենք Արցախյան շարժման բոլոր արդյունքներից։ Սուր ժանառության մեջ է տրվել ամենաանհեթեթ թեզը, որ կարելի էր դնել. ամենավատ բանակցությունները ավելի լավ են, քան ամենալավ պատերազմը. ավելի մեծ անհեթեթություն դժվար է հորինել, որը ամենավատ բանակցությունները բերում են ամենավատ պատերազմի։ Ինչեմ ասում, որ հենց Ռոբերտ Քոչարյանի ժամանակներում 97-98 թվականներին ոչ միայն հույս են տրել ադրբեջանին որ ադրբեջանը կհասնի իր նպատակին այլև երաշխիք են տվեն եւ այդ երաշխիքը Ղարաբաղը բանակցային գործընթացից դուրս ցողելներ Հիմա Լևոնտեր Պետրոսյանն ու Ռոբերտ Խոչյանը հիմա չգիտեմ վիճում են թե չեն վիճում բայց մի երկու տարի առաջ վիճում էին ով ա իրանքից դուրս ցողել Բայց առանց Ղարաբաղի բանակցությունների գնալը Երաշխիք եղել Ադրբեջանին, որ նրանք հույս եւ երաշխիք, որ նրանք պիտի հասնեն իրենց նպատակին։ Ինչ պիտի անեին։ Այո, ինչ մենք փորձեցինք անել 2019 թվականին ասելով, որ մենք առանց Ղարաբաղի չենք պատկերացնում բանակցություն եւ հարցի լուծում, իրենք պետք է անեին 97-98 թվականին, ոչ թե այժմանակ Ադրբեջանը պատրաստ չեր եւ չեր կարող ռազմական լուծում տալ խնդրին Ձեմենք ոչ միայն մեշչեյն քափիի թե մեենք բանակցություններով խնդիր ենք լուծում Այնև Ադրբեջանի զugահեր կը պատրաստվենք patriotizmi եւ ոչ թե զինվորի հացը գողանալով բադեն-բադեններում եվրոպաներում 파րիզներում դղյակ կառնեն Ռոբերտ Քոչանը ասում է, եթե վարչապետը լիներ թուրքական ղորցակալ, կաներ այն ամենը, ինչ արվել է։ Եթե Ռոբերտ Քոչանը լիներ թուրքական ղորցակալ եւ 97-98 թվականներին, եթե Հայաստանը ղեկավարեր թուրքական ղորցակալներ, ամենամեծ ծառայությունը որ, նրան որ նրանք կարող են մատուցել ադրբեջանին Ղարաբաղը բանակցային գործընթացից դուրս թողնելն է։ Երաշխիք տալով որ նրանք ներքուստ Ղարաբաղը համարում են ադրբեջանի մաս։ Եթե եթե Ռոբերտ Քոչարյանը լիներ թուրքական գործակալ, այո նրա օրոք հայաստանի խորհրդանու կգնդակահարեին Վազգեն Սարգսյանին եւ եւ Կարեն Դեմիրճյանին որ եթե ուm եթե ոչ թուրքական ցորցակալի օրոք կարող էր ցորցականների օրոք եթե ազգային անվտանգության ծառայությունը 1999 թվականին կազմակերպել թուրքական ցորցակալի կողմից այյոքը գնդակահարերին խորհրդարանում հայաստանի արցախյան հարտնակի հեղինակին եւ հայաստանը արցունաբերական երկիր դարձած առաջնորդին Այո, դա կարող է տեղի ունենալ մի պայմաններում, եթե նրանց անվտանգությունը ապահովված լիներ թուրքական ցորցականների կողմից։ Էլչեմասս ու որ 1998 թվականին իշխանության հասնելով Քոչարյան Սարգսյան ծույկը դավաճանություն էր համարում Ղարաբաղի հartsը փունային եղանակով լուծելու հնարավորություն է նույնիսկ դա քննարկելը։ Մինչդեռ 2018 թվականի դրությամբ սեղանին է եղել բանակցային միփաթ, որը վերնագրված է այսպես. Դեկլարացիա о первом этапе ОО дальнейших шагах в Нагорно-Карабахском урегулировании։ Ինչսունու թվականին նրանք համարում էին, որ Ղարաբաղի հարցը չի կարող փոলাইն տարբերակով լուծվել եթե նրանց գործունեության արդյունքում մենք ասենք մի կետի որտեղ սեղանին դրված է դեկլարացիա ա պերվո մետապեի օդանե շք շագը նագորնակարաբախս կմ ու ուրի գուլիռովենի այո քոչարան սարգսյան զույգը 1998 թվականին Ղարաբաղի հարցը օկտագորցելով իշխանության հասնելու համար 20 տարվա ընթացքում անուններ տվել, Լեռնային Ղարաբաղի բանակցային գործընթացը, Արածին Արցախյան պատերազմուն տարած հաղթանակը, հայ ժողովրդի բոլոր զերկանքները տանուն են տվել, խորդել են մանրել են բադեն-բադեններում, հունական կրхրիներում առանց նատներ կառուցելով, Փարիզներով ու Հռոմներում դրանոցներ ու առանց նատներ կառուցելով ու ձերբերելով։ Որ սպառված են Եվ ես ինչ եմ արել ոչ թե գնացել եւ այդ բանակցային ժառանգությունը վերցրել եւ ասել եմ ես հիմա կանեմ այդ ժառանգության արժույքները այս այլ ես փորձել եմ պատրաստել այս օրվան ամեն ինչ արել եմ դրա համար ինչ հնարավոր էր Ինչ հնարավոր էր անել 2 2.5 տարու։ Եվ մեր բանակը մի ամսից ավել 44 օր պատվով պատվով կրվում է։ Կրելով antif զրկանքներ։ Ես էլի եմ ասում ծնկի եմ գալիս մեր բոլոր հնաթակների առը ծնկի եմ գալիս նրանց հայրերի հայրերի քույրերի եղբայրների համասխոսակցություն որ ամբողջ կոնտեքստը པարզվի եւ པարզաբանվի շնորհակալ եմ որ հետեւում եք շնորհակալ եմ նրանց ովքեր հավատում են Շնորհակալ եմ նրանց, ովքեր չեն հավատում, բայց ես ընդհանրապես մի ակնկալիք ունեմ, որ նրանք կլսեն եւ հետեւություններ կանեն դրա արդյունքում։ Հա, այսօր մենք մարսպետների ջոկատներ ունենք, որ դիսկերում կան գնացած մարսպետների ջոկատներ որ դիսկերում կանցնացեն այնտեղ որում ջերմության մեջ մի մասը եթե ինչ են իրանք դիրք դիսկերում ջերմության մեջ կանցած կորոնավիրուսով հիվանդ թոկաբորբով եւ այլն որտեղ այսօր -որ դեպոշ անող բորժմարտիկ օրինակ ասենք չեն գնում եւ չեն գնացել